Ժիլետի խաղը, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը մասնակցում էր միտինգին Վանաձորում, ապա հայտարարեց Շարմազանովը, որ հանրապետական կուսակցությունը այլևս ոչ ոքի չի առաջադրելու հանրապետական կուսակցությունից։ Դա ինչ է նշանակում և ով է Ժիլետը։ Նա Ռոբերտ Քոչարյանի կնոջ բարեկամն է, միևնույն ժամանակ երկուսն էլ ջհուդ են։ Բացի դա, շատ ազգադավ և շատ հայաստանակործան քայլել են կատարել։ Միայն կոռուպցիան դա բավական է, որ մի քանի անգամ ավել գնով գազը վաճառում է ժողովրդին, ստիպում ինչ-ինչ պատճառներով այս խողովակը պետք է գնես և այլն, դա բավական է, որ այս տականքը չլինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Բացի դա, եթե Ժիլետը բերում է Մոսկվային օգնության, ապա նա Հայաստանին դարձնում է forpost։ Եվ ինչն է սրա նպատակը, քանի որ այստեղ իր 14 միլիարդներից 4-5 միլիարդը կորցնում է Ռոբերտ Քոչարյանը, մեր 2 միլիարդ կորցնում է այս ոչխարը, բացի դա հիմնականը ջրի երես են դուրս գալիս սրանց և մի շարք մոտարապես 120 հոգու, որոնք չնշենք, ֆիլմը շատ կարճ կադարենք նրանց սրիկայությունները։ Ամեն մի տեսակ ընտրությունների ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջի գիծ է 2003-2008 թվականներին, երբ որ Նարիմանովը նույնպես 2017 թվականներին երևաց, բայց այսօր, երբ իրոք հայ ազգը հաղթում է, Լևոն Տեր-Պետրոսյանը լուր է, քանի որ Նիկոլի հաղթանակից հետո Նիկոլը պետք է ջրի հերեսանի բոլոր փաստաթղթերը, բոլոր այն ազգադավ ազգի նկատմամբ կեղծ գործողությունները, որոնք սրանք բոլորը կատարել են։ Եվ այդ դեպքում գնդակահարության հոդվացի տակ են սրանք պլյուս 80 մարդիկ, մինիմում։ Դրա համար սրանք ցանկանում են Ժիլետի միջոցով լուծել իրենց հարցը և միևնույն ժամանակ Ժիլետը դրանից հետո Հայաստանից որքան գումար կտանի, ինչ կարգավիճակ կստանա Հայաստանը, դա կարևոր չէ։ Կարևորը դա նա է, որ սրանք փրկում են իրենց հետևը Ժիլետի օգնությամբ։ Դրա համար ով էլ լինի, եթե Ծառուկյան դաշինքից կամ ՀՅԴ-ից ընտրվի որևէ վարչապետ, ապա այդ ամենը պետք է քարկոցվի, քանի որ եթե ոչ մեկը չի ընտրվում, ապա մնում է Հայաստանի ղեկին Կարեն Կարապետյանը, որը ամենաանցանկալին է, ցանկալի է նույնիսկ Սերժ Սարգսյանը, քան Կարեն Կարապետյանը։ Դրա համար շուտապույտ կերպով ժողովուրդը պետք է ավելի լավ համախմբվի, սա ավելի կրիտիկական պահ է և այս կրիտիկական պահին ժողովուրդը պետք է համախմբված զարգտա այս ամենի, որպեսզի այս ամենը չկատարվի։ Ինչ եմ ասում, ջրի երես կգա սրանց դավադրությունները։ Դավադրություններից ամենամեծ դավադիրը և բոլոր տականքների տականքահայրերը, նրանք անմիջապես ջրի երես դուրս կգան ազգությամբ թուրք, ազգությամբ ջհուդ, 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 թուրք, թուրքի ռուսի խառնուրդ, ռուսական թաթարական արմատներով, թուրքի արմատներով և ջհուդ։ Եվ Հայաստանում, եթե դուք գտնեք մի նորմալ բարձաստիճան պաշտոնյա, որը ծակումով հայ է, դա զարման կարտահայտի իմ մեջ, քանի որ ստուգված է ոչ մեկը ծակումով լրիվ մաքուր հայ չկա դրանց մեջ։ Կան նաև ազգադավներ, որոնք վախի ազդեցության տակ, բացի դա անձնական շահը վեր գնատելով ազգային շահից, օգտվում են այդ լափամանից։ Բայց սրանք այս բոլորը նստած, սրանք են որոշել և մի քանի տականքներ, որոնց ֆիլմը երկար չսարքելու համար, քանի որ այսօր սա երկրորդ ֆիլմն է, չսումնասիրենք, փորձում են պետության գլուխ պահել այս տականքին, որը ավելի զզվելի է, քան
Լևոն Տեր-Պետրոսյանը, Քան, Վազգեն Մանուկյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ այլն։ Եվ այսօրվա դրությամբ Հայաստանը կանգնած է կամ կործանման, կամ վերջին հողակտորը փրկելու ճանապարհին։ Դրա համար ամեն կերպ, ամեն փաստաթուղթ, ամեն մարդ իր մասնակցությամբ պետք է մասնակցի այս ցույցերին, բացի դա պետք է ովքեր ունեն համապատասխան փաստաթղթեր սրանց սրիկայությունների մասին, անմիջապես բոլորը պետք է ջրի երես անվի։ Մի մասը մենք անել ենք, նորից մենք կանենք ջրի երես այլ փաստաթղթեր, բանակի ոչնչացում, ոստիկանության աշխատակիցների, որոնց մի մասը լավ երեխաներ են, ահ ու սարսափի մեջ պահելով, Հայաստանի կիլլերներից մեկը, որը հերոսների է ոչնչացրել, Ղարաբաղը պահելով ստրկատիրական հասարակարգի իրավիճակում, կողոպտելով, անարգելով հայ եկեղեցին, և հայ եկեղեցին այսօր ամենից կոռումպացված հիմնարկներից մեկն է հանդիսանում, քանի որ նա իրականում հիմնարկություն է, և այդ հիմնարկության տեր ու տնորենը, որը իրավունք չունի նաև ընտանիք ունենալ, ունի ընտանիք, ունի երեխա, բացի դա կողոպտել է ամբողջ Էջմիածնի գանձարանը։ Իսկ այս սրիկան Մոսկվա է ուղարկել Հայաստանի ԿԳԲ-ի բոլոր փաստաթղթերը, մի մասը ինքը Լևոնի հետ կոպիա անելով սկսել են մարդկանց շանտաժի, վախի և հայրենասերներին ոչնչացման աշխատանքը կատարել հիմնականում սրանք։ Եվ դրա համար այսօր այս օր հասական պահին պետք է կանգնել Նիկոլի Կողքին, որպիսի այս հիմարը կարծում է իր միլիարդները փրկի, և այս ոչխարը նույնպես, բայց դրանով հասնում են ֆորպոստի, իսկ այս ջհուդներին, հիմնական ջհուդներին, թուրքերին անհրաժեշտ է, որպիսի իրենք վերջնական ավարտի հասցնեն Հայաստանի կործանումը, քանի որ նրանց այլևս գումարը հետաքրքիր չէ, հետաքրքիրն է, որպիսի Հայաստանը կործանվի։ Դրա համար պետք է մերժել և ամենիչ անել, որպիսի խայտառակվի այս ոչնչությունը և անմիջապես հեռանա Հայաստանի։ Չարմազանովը այսօր իր քայլով այս ժողովրդին, Նիկոլին և շարժմանը ևս մեկ մեսիջ ուղարկեց, այդ մեսիջի իմաստը նա էր, որ զգուշացեք, կատարվում է այսպիսի քայլ, այս տականքը ավելի երկար է մնալու։ Այսքանը միայն։